Սպիտակ տանով ալած եւ սրահում նախագահ Թրամփն ընդունել է հեռուստաաստղ Քիմ Քարդաշյանին։ Այսօր ընդունել եմ Քիմ Քարդաշյանին, հիանալի հանդիպում էր, խոսել ենք բանտային բարեփոխումների ու դատավճիռների մասին։ Քիմը Սպիտակ տուն էր եկել խնդրանքով, ներում շնորել մի կնոջ, որը ցմահ բանտարկության հետ դատապարտվել թմրամիջոցների վաճառողների ու մատակարարողների միջև միջնորդ լինելու համար։ Հանցանքը բռնության տարր չի պարունակելու առաջինն է եղել, բայց դատարանի որոշման վրա դա չի ազդել։ Մենք լավատես ենք Տիկին Ջոնսոնի ապագայի հարցում, հույս ունենք, որ նա եւ նրա նման շատերը երկրորդ հնարավորություն կստանան։ 62-ամյա Ալիս Մարի Ջոնսոնը ցմահ դատապարտվել էր 96 թվականին առանց պայմանական ազատման իրավունքի։ Ջոնսոնի գործը համապատասխանում էր էքս-նախագահ Օբամայի համաներման ծրագրի բոլոր չափանիշներին։ Կալանավայրում կինը կարգապահ էր, աշխատում էր, բայց ներում շնորհելու հրամանը չեղարկվեց Օբամայի նախագահության ժամկետը լրանալուց մի քանի օր առաջ։ Ցանկանում եմ նախագահ Թրամփին շնորհակալություն հայտնել այսօր ինձ տրամադրած ժամանակի համար։ Հույս ունենք, որ նախագահը ներում կշնորհի Տիկին Մարի Ջոնսոնին, որը դատապարտվել է ցմահ ազատազրկման։ Մարի Ջոնսոնի երեխաները Չեն Ջորք կայքով ավելի քան 260 000 ստորագրություն էին հավաքել, կոչ անելով ազատել 62-ամյա կնոջն ու վերանայել դատական համակարգի այն հոդվածները, որոնք նման դեպքերի համար ցմահ են պահանջում։ Թրամփի հետ հանդիպումից առաջ Քիմը մի քանի անգամ հանդիպել է Թրամփի փեսայի ու ավագ դստեր հետ ու քննարկել Ալիս Մարի Ջոնսոնի գործը։ Ամերիկյան մամուլը գրում է, որ Ջոնսոնին համաներում շնորհելու շանսն ավելի է մեծանում, քանի որ Թրամփին միջնորդել է ավագ դուստր Իվանկան։ Կանե Ղազարյան, ժամանակ Հատվական.